Ես շատ երկար ձեզ չեմ ձանձրացնի, մի փոքր նաև պարոն Սուքյասյանը խոսեց մի թեմայից, որը ես երեկ բարձրացել էի, և որը բարձրացնելուց հետո նաև ինձ հետ հետո համաձայնվեց նաև էկոնոմիկայի նախարարը, որ նման խնդիր գոյություն ունի, մի փոքր պարզաբանում մտցնեմ, ոչ թե իմ ասածը վերաբերվում էր նրան, որ խրախուսենք բեռնատարներին, բեռնափոխադրողներին, որ օրենքը շրջանցեն և ինչ-որ դիզվառելիքներ մուծեն օտար երկրներ և այլ և այլ, խնդիրը շատ պարզ է ու շատ ակնհայտ ու դրա վերաբերյալ նաև բազմաթիվ հարյուրավոր, նաև ես եմ բողոքներ ստացել և դրա հիման վրա այդ հարցը բարձրացրել եմ, հարցը հետևյալն է, մարդիկ չեն կարողանում իրականացնել իրենց իսկ օրենքով տրված հնարավորությունը, հարցը շատ պարզ է հնչել երեկվա ելույթի ժամանակ, բեռնատարները ունեն իրավունք իրենց VIN կոդով նախատեսված երկու բաքերը լիցքավորել այն քանակությամբ, որոնք որ իրենք նպատակահարմար են համարում, այսինքն դա ոչ միայն վերաբերվում է Հայաստանի բեռնափոխադրողներին, այլև նաև ԵԱՏՄ երկրների բեռնափոխադրող, եվրոպական երկրների բեռնափոխադրողներին, որոնք նշեմ նաև այդ բեռնատարների վարորդներն ու այդ կամպանիաների տերերն են ինձ այդ հարցով դիմել, և այդ սահմանափակումները, որ կիրառում է վրացական կողմից, դա աննախադեպ է, այդպիսի սահմանափակումներ մինչ այս չեն գործել, այսինքն գործ ունենք մարդկանց օրինական իրավունքների խախտման հետ, և ես ուրախությամբ պետք է նշեմ, որ դրա հետ համաձայն են նաև կառավարության ներկայացուցիչը, և այս ամբյոն օգտագործելով են հազարավոր մեր բեռնափոխադրողներին, որոնք որ այսօր վերին լանսի անցակետում սպասում են դրական արձագանքի, մենք հետամուտ ենք լինելու ձեր իրավունքների, օրինական պահանջների, հետամուտ լինելուն, ձեր կողքը կանգնելուն, և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, և առհասարակ ոչ միայն, որոնց որ օրինական պահանջները խախտվում են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։